Սոցիալական վիճակ ինչպես է։ Շատ վատ։ Ինչու՞։ Դե մեծամասամբ Հայաստանում աշխատատեղ չկա։ Իսկ այս նոր կառավարությունից հետո ինչ-որ բաներ չի փոխվել։ Դե գրեթե տեսնում ենք, բայց այդքան առակընթաց չի կարա լինի։ Բայց կարելի ասել, այո, կա։ Լին, տեսնում ենք։ Իսկ ինչ ժամկետներ մտածում որ կլինի այդ փոփոխությունները դեպի լավը։ Մոտավորապես եթե հաշվարկենք, որ ամեն ինչ կարելի է նորմալ լինել, առնվազն ամենակիչը երևի պահանջվում է 10 տարի, ոչ ավելին։ Իսկ շուտով ձմեռ է, մոտենում ինչպես պետք է անեք, ձեր ծախսերը ինչպես եք բավականացնում։ Մի հարցրեք, շատ բարդ է։ Ես ինքս ապրում եմ Վարձով։ Դրա մասին ինչ կարելի ասել, երբ որ ասենք, կարելի ասել, որ գազը լսում ենք, որ պետք է ժանանա, բայց դա որքանով ահուսալի, բոլորը սպասում են։ Իսկ խանութներում գնաճ նկատում եք, եթե այո, ինչ չափով ու ինչ ապրանքներ։ Կա, մեծամասամբ կոտնամթերքը թանկացել է։ Իսկ ինչ չափով է թանկացում։ Դե նայած ապրանքի մեջ երևի 50-ից 100 ոչ ավելին, դե փոքր, ասենք ապրանքների մեջ փոքր է, մեծերի մեջ էլ գումարը համեմատաբար շատ է։ Կառավարությունը արդեն կես տարի աշխատում է, ինչ-որ փոփոխություններ եղել է։ Ճիշտն ասած, նյութական փոփոխություն չկա, բայց որ ժողովրդի դեմքին ծիծաղ կա, ուրախություն կա, այ այդ փոփոխությունը։ Դե կսպասենք, երևի լավ ազգային ժողով կընտրենք, ես թվում է լավ կլինի, էլի, մինչև հիմա։ Իսկ շուտով ձմեռ է գալու, ինչպես եք անելու, ձեր ծախսերը ինչպես եք բավականացնելու։ Ցավը տանեմ, ճիշտն ասած, ես այդտեղ չեմ աշխատում, բայց իմ ֆիրման աշխատում է Գերմանիայում, այնտեղ հետ կապ ունեմ, ես կարողանում եմ էլի։ Իսկ խանութներում ինչ որ թանկացումներ նկատել եք, եթե այո, ինչ չափով է թանկացումներ նկատել։ Խանութներում խապում են, ես սև ուրբաթը ասում են, ավելի թանկ են ծախում, հասկանում եմ։ Ես չգիտեմ, էլի այդ մաֆիան գոյություն ունի էլի։ Սպասում եմ ազգային ժողովից հետո, որ երևի փոփոխություններ կլինի։ Միջին մակարդակի։ Իսկ կառավարության փոփոխությունից հետո դեպի լավը փոփոխություն եղել է ձեր կյանքում։ Առայժմ չեմ նկատում, չգիտեմ։ Շուտով ձմեռ է գալու, ինչպես պետք է բավականացնեք ձեր ծախսերը։ Ես թվում է, այս տարի դեռ յոլա կգնանք, մյուս տարի չգիտեմ ինչ կլինի։ Դե նոր կառավարությունը կորոշի ինչպես կլինի, ինչ ասեմ։ Հլա անորոշ։ Իսկ ինչքան ժամանակում կբարելավի վիճակը։ Իհա, ու էդ ինչ էր, 6 ամսում էդ ինչ պետք լիներ։ Հլա հազիվ թղթերն են կազմում ու ստորագրում, էդ իլը ժամանակ է պետք։ Կառավարության փոփոխությունից հետո ձեր կյանքում սոցիալական առումով ինչ-որ փոփոխություն եղել է։ Առայժմ ոչ։ Իմ կյանքում չի եղել, բայց ես չեմ շտապում, ես վստահ եմ, որ կլինի։ Շուտով ձմեռ է գալու, իսկ ծախսերը ինչպես եք բավականացնել։ Ինչպես միշտ։ Իսկ միշտ ինչպես եք բավականացնել։ Դե ինձ թվում է կարգավորվի ամեն ինչ, մեծ հույսեր ունեմ նոր կառավարության հետ։ Իսկ ինչքան ժամանակում է կկարգավորվի ձեր կարծիքով։ Դե երկար ժամանակ է պետք։ Ես եթե 5 տարում էլ գոնե ինչ-որ դրական փոփոխություններ լինի, ես շատ գոհ կլինեմ։ Դե չեմ կարող ասել, որտեղ եթե նկատի ունեք նոր փոփոխությունները, այդքան շուտ սպասել չի կարելի։ Ինչ ժամանակ, ժամ ժամանակում ապեց սպա։ Մի երևի ամենաքիչը 3 տարի պետք է։ Խանութներում ինչ-որ թանկացումներ նկատել եք, եթե ամեն օրա թանկացումները։ Իսկ ինչ չափով նկատելի թանկացում։ Դե գիտեք, ապրանք կա 100 դրամ մի անգամից, 50 դրամ, 200 դրամ, տարբեր։ Իսկ ձեզ ինչի հետ է կապված այդ թանկացումները։ Երևի այս նոր փոփոխությունների։ Ստվեր ասում են դուրս է գալիս, կամաց կամաց, երևի դրանք են ազդում։ Մինչև հիմա վատ է եղել, թե սրանց հետո ինչ կլինի, լավ, դա Աստված գիտի։